դարմես մարդկային հաղորդակցումը ունի երկու ձև, վերբալ և ոչ վերբալ։ Խոսկային ձևը իհարկե ավելի զարգացած է, ավելի կարևոր է, բայց կան հաջորդող ոչ վերբալ ձևեր և հայացքը այդ առումով, աչքերը շատ ցուցադրական են։ Բոլոր ազգերի մոտ կա հայացքի, աչքերի նկատմամբ շատ արտահայտություններ պոեզիայի, արվեստի, գրականության տարբեր գործերում, բայց տեսեք, հայի աչքերի մասին են ասում փակից։ Հայի աչքեր, սիրուն աչքեր, սևանտ է ձեզ պատել դրեր, սևիշն է ձեզ տանջել, մաշել, ձեզնից ժպիտն առել տարել, լույսի լճակ, աչեր տրտում, այդ երբ դարձակ այդպես խնդում, հայի աչեր, սիրուն աչեր։ Աչքերը խիստ կարևոր օրգան են մարդաբանների համար, ռասայական դասակարգումների, էթնիկական բնորոշումների, մարդաբանական տիպեր բնութագրելու համար։ Մարդը ամբողջական է և բնական է, որ մարդու մարմնի տարբեր մասերը, լինելով այդ ամբողջության մասնիկներ, անպայման ինֆորմացիա են տալիս այդ ամբողջության մասին։ Նույնը և աչքերն են, ուղղակի աչքերը ավելի երևացող են և զարմանալի է, լինելով այդպես երևացող, լինելով այդպես արտահայտիչ, բայց հոգեբանության տեսանկյունից քիչ են ուսումնասիրված։ Բժշկության տեսանկյունից ուսումնասիրված են, նրանք հատուկ ձև կա, մեթոդ կա, որը կոչվում է իրիդիա դիագնոստիկա, այսինքն աչքի բիբի կառուցվածքի և ստրուկտուրայի հիման վրա անում են եզրակացություններ։ Արդեն ընդունված բան է դա, նույնիսկ կոմպյուտերիզված է, այն աստիճանը է ֆորմալիզացված, որ կոմպյուտերը նայում է և դուց է տալիս տվյալները, թե ցույց է տալիս, թե ինչ հիվանդություն ունի մարդը, որտեղ պարզվում է, որ աչքերի բիբերում արտահայտված է ներքին օրգանների վիճակը։ Հավանական է, դա նորմալ երևույթ է, մենք սովոր չենք ուղղակի, որ մարդու ամբողջության է, բարդության մեջ կարող է առանձին մի որևէ մասնիկ բավականին շատ քանակով ինֆորմացիա կրել։ Ինչ ասել է հայի աչքեր, որ հատկանիշներ են, որոնք բնութագրում են հայի աչքերը։ Մարդաբանների համար դրանք առաջին հերթին մուգ գունավորումն է և լայն կտրվածքը։ Այս երկու հատկանիշներով հայերը միանգամայն տեղադրվում են հարավ Եվրոպայի դրասայի մարդաբանական տիպերի միջինացված ուրեմն տվյալների մեջ և առանձնապես չեն տարբերվում։ Հայի աչքերը, հայի հայացքը իհարկե ունի և ընդհանրություն և տարբերություն մնացած ազգերի հետ համեմատ։ Եվ ասեմ, իհարկե մեր աչքերում արտացոլված է և մեր անցյալը, բայց նաև մեր անցյալը ազդում է մեր ներկայի վրա, էլի աչքերի միջոցով, որովհետև փաստորեն տեսեք, ընդունված է, որ ամենացուցադրական կողմը հայացքի դա տխրությունն է։ Աչքերը ունեն այնպիսի հատկանիշներ, որոնք Եվրոպայի դրասայի մակարդակով կարող են ռեկորդագիր համարվել։ Որոնք են այդ հատկանիշները։ Առաջին հերթին դա հայի աչքերի մազածածկույթի փարթամությունն է, իդեմս երկար թարթիչների և թավ ունքերի։ Բնորոշ է հայերի համար երկու ունքերի բաժանարարը, կթարմատը, որը իր զարգացվածությամբ համաշխարհային մաքսիմումի է հասնում և այդ առումով մեզ հետ կարող են մրցել միայն ավստրալիայի աբորիգենները։ Հայի զույգ աչքերը միմյանցից բաժանում է մի այնպիսի հզոր օրգան, ինչպիսին հայի քիթն է, որը հատկապես աչքերի անկյունների, ներքին անկյունների հատվածում իր հորիզոնական տրամաչափով դարձյալ համաշխարհային մաքսիմալ ուրեմն չափեր է դրսևորում։
առանձնահատուկ արտահայտչականություն է տալիս այնպիսի մի կարևոր հատկություն, ինչպիսին ասիմետրիկությունն է։ Մի աչքը մյուսից ավտոնոմ կկոցելու կամ ունքը մյուսից ավտոնոմ վարձրացնելու հատկությունը, այդ ասիմետրիկությունը ասեմ, որ դարձավ շատ հատկանշական է հայերին։ Հայի աչքերի թեքությունը, ակնակապիչների արտաքին և ներքին անկյունների և ըստ այդ աչքերի կտրվածքի և անկյունների թեքությունը, որ եթե մենք ուրվագծենք, սխեմատիզացնենք, միանգամայն ապլիկացվում է և համընկնում է հունական տրագեդիայի դիմակի հետ։ Հոգեբանության մեջ ըմբռնման օրինաչափություն կա, որը կոչվում է ապերցեպցիայի օրենք, այսինքն մենք ինչ որ բաներ ըմբռնում ենք մեր փորձից և մեր հուզական վիճակից ելնելով, այդ շատ գեղեցիկ հոգեբանական օրինաչափություն է։ Եթե մենք սովոր այդտեղ, եթե նաև ընդունենք, որ դիրքորոշումներ կան ազգային պատմության կողմից տրված մեզ, ուրեմն համապատասխան, եթե դրան է գումարենք, որ զուտ կառուցվածքային մարդաբանական է, այսպես ասած, տեսանկյունից կամ ֆիզիոլոգիական տեսանկյունից, կառուցվածքը այնպիսին է, որ ավելի ուղղված է լինում թախծոտությունը ցույց տալու, բնական է, որ մենք արդեն կարող ենք ըմբռնել նույնիսկ ոչ թախից հայաց, որպես թախից հայաց։ Հայկական լեռնաշխարհի մեր նախնիների մարդաբանական տիպը ավանդված է ոչ միայն հնագիտական նյութերով և գրավոր սկզբնաղբյուրներով, այլև այն հետաքրքիր հնագիտական գտածումներով, որոնց վրա պատկերված է մեր նախնիների կերպարը։ Այս առումով շատ հետաքրքիր են և վաղ բրոնզե դարյան, և միջին բրոնզե դարյան, ուշ բրոնզի, երկաթի դարաշրջանի ուրարտական և նույնիսկ անտիկ ժամանակաշրջանների հնագիտական գտածումները։ Մասնավորապես հետաքրքիր է Քարաշամբի գավաթը, որտեղ ներկայացված է 23 անձանց կերպարներ։ Դրանք կլորագանք, կարճագանք, ընդգծված քթով և մեծ աչքերով անհատներ են, ըստ որում երկու խմբի մարդիկ նույնպես, որոնք պայքարում են մեկը մյուսի դեմ։ Ընդգծված է կլորագանգությունը, լայն ճակատը, քիթը, աչքերը և ըստ էության բացակայում է բերանը։ Հատկանիշ, որ կարծես թե պահպանվում է նաև ուշ շրջանի պատկերային և քանդակներում և փորագրություններում և դրվագումներում։ Այս առումով հետաքրքիր է ուրարտական նաև թիթեղների վրա արված մարդկանց պատկերները, որտեղ ընդգծված է աչքը, քիթը և չկա բերանը։ Եվ զարմանալի է, որ նույն պատկերագրությունը հազարամյակներ անց պահպանվել է նաև 19-րդ դարի հայկական եկեղեցական գորգերում։ Հայոց մեծ գալի տոկոս են կազմում երկնագույն աչքերով անհատները։ Երկնագույն աչքերի հարցը առաջին անգամ մարդաբանական գրականության մեջ արձարտել է ռուսկիտնական բունակը։ Նա արհեստականորեն այդ մեր նախնիներին գունավորեց բաց գույներով և երկնագույն աչքերով, տեղադրելով այդ մարդաբանական տիպը Եվրոպայի դրասայի հյուսիսային ճյուղի մեջ։ Բացառված չի նաև, որ երկնագույն աչքերի երանգավորումը և ընդհանրապես բաց պիգմենտավորումը հայկական լեռնաշխարհում լինի շատ արխաիկ հատկանիշ և հանդես եկած լինի մուգ պիգմենտավորման և մուգ աչքերի հատկանիշների հետ միաժամանակ։ Եթե այսպես մի տրամաբանական վերակազմություն անենք, որ եթե այսօր հայկական լեռնաշխարհի տարածքից հայտնաբերված գանգաբանական տիպերը ընդգրկում են ողջ Եվրոպայի դրասային բնորոշ ձևաբանական հատկանիշները, ապա ինչու չմտածել, որ հայկական լեռնաշխարհում ի սկզբանե եղել են նաև պիգմենտավորման տարբեր երանգավորումներ, այդ թվում նաև բաց և մուգ պիգմենտավորված գույները, խտացումները, այդ գույների խտացումները։ Ըստ էության, արտաքինը կարևորագույն դեր է ունեցել ոչ միայն մարդու կերպարը ներկայացնելու, այլ թերևս նաև նրա էթնիկական հատկանիշները նշելու համար, ինչը կարող է հանդիսանալ նաև մեր հայ ինքնանվանումը։ Բանն այն է, որ տարբեր բացատրությունների զատ մի շատ կարևոր հանգամանք կա։ Հայ բառը, հայ, հայել, հայացք, հայելի, նաև տեսնել, նայել է նշանակում։ Հնարավոր է, որ աչքերի գործողությունը, ֆունկցիան, այն կարևորագույն հատկանիշներից մեկն է հայկական լեռնաշխարհում, որ նաև էթնիկական բնույթ և նշանակություն է ձեռք բերել։ Այս առումով ես կցանկանայի բերել մի քանի հետաքրքիր զուգահեռներ, որոնք պահպանվել են նաև Վանի բարբառում։ Հայկ անունը Վանի բարբառում հիշատակվում է նաև Խեք ձևով, դա նաև Օրիոն աստղային համաստեղությունն է, և Խենք Վանի բարբառում հիշատակվող
ուրեմն արտահայտությունը, որ նշանակում է խոսում ենք։ Խոսելով հայերի գույնային հատկանիշների մասին ընդհանրապես եւ աչքերի գույնի մասին մասնավորապես, ես կուզեի ասել նաեւ մեկ այլ գունավորման մասին, որը խիստ ծպտված եւ թաքնված է հայոց մեջ, դա շեկությունն է։ Շեկության գունավորումը պետք է փնտրել պիգմենտի մեջ պղնձի առատության, պղնձի միկրոէլեմենտի առատության, ուրեմն պարագայում։ Այդպեսին մի ուսումնասիրություն իմ ռուս կոլեգաներից մեկը արել է, ստուգելով միկրոէլեմենտների բաղադրությունը տարբեր ազգերի մազի մեջ, եւ պարզել է, որ առաջավոր ասիական էթնիկ հանրությունների եւ հատկապես հայերը բավականին առատ պարունակություն ունեն պղնձի իրենց մազի, ուրեմն քիմիական բաղադրության մեջ։ Բացառված չէ, որ մեր ազգային նահապետ Հայկը, որին խորհրդանիշ ներկայացնում է որպես խայտ ակն, այսինքն վառվռուն աչքերով, եւ կրակի որդի Վահագնը, կրակագույն արտաքինով, որի աչքերը համեմատվում էին արեգակների մեջ, իրենց կերպարների մեջ մարմնավորում էին արխաիկ մեծ իրականությունը։ Զուգահեռներ կան նաև այլ առումով։ Հայեկ նշանակում է դիտակետ, նավի դիտակետ, որտեղից դիտում էին հեռուն։ Հայյակ բառը տեսուչ վերակացու է նշանակում, այսինքն մենք ունենք որոշակի բառակազմ, բառախումբ, որտեղ հայ բառազմատը ոչ միայն էթնիկական հատկանիշ է, որը պահպանվել եւ մեր ինքնանունն է դարձել, այլ նաեւ որոշակի գործողություն է ցույց տալիս։ Տեսեք, զարմանալի բան է, բայց շատ քիչ է լինում, որ մենք բոլորս կարողանում ենք լիաթոք, լիարժեք ուրախանալ։ Անպայման մեր ուրախության մեջ մի ինչ-որ տխրության բան կա, անպայման մտածմունքային ինչ-որ բան կա, շատ քիչ է լինում, որ կարողանում ենք լիովին նվիրվել ուրախությանը, ոնց որ նույնիսկ մի տեսակ ամոթ լինի լիարժեք ուրախանալուն, ոնց որ ասես, ոնց, ախր բա մեր պատմությունը, մեր ազգը, մեր իրավիճակը եւ այլն, գիտեք, դա ազդում է դերսևորման, մարդու վարքի դերսևորման վրա։ Բնականաբար շատ հետաքրքիր հանգամանք կապված են աչքերի պաշտամունքային բնույթի հետ, որը նաև դրսևորվում է հայկական լեռնաշխարհում։ Հան եվրոպական մի շարք ժողովուրդների մոտ, սկսած սկանդինավներից մինչև բալկաններ եւ նաև հայկական լեռնաշխարհ, աչքը առնչվում է նաև ջրի հետ։ Օրինակ Օդինի մոտ, սկանդինավյան առասպելներում, Օդինի աչքերից սկիզբ է առնում գետը, եւ բալկանյան, խեթական, սլավոնական, որոշ սեմական լեզուներում նաեւ աչքը եւ աղբյուրը նույն արմատն ունեն, այսպես նաեւ հայերիս մոտ, հայերի մոտ ակն եւ աչք բառերը նշանակում են եւ աչք եւ աղբյուրի սկիզբ։ Դրա լավագույն զուգահեռները ակնալիճն է եւ իհարկե մեր հրաշալի առասպելներից մեկը, որը շատ լավ մշակվել է Թումանյանի կողմից, դա Փարվանայի վերաբերյալ առասպելն է, որտեղ աչքերի արդյունքները վերածվում են լճի։ Այսինքն ակ, աչք, հայել արտահայտությունը ունի եւ էթնիկական, եւ վարքագծային, եւ նաեւ որոշակի տեսական իմաստաբանություն։ Իհարկե, եթե մենք խոսում ենք նրա մասին, որ հայի աչքերը գեղեցիկ են, արտահայտիչ են, մենք միշտ համեմատություն ենք կատարում։ Ասում ենք, օրինակ, այս ազգինը այդպես չի, իսկ այս ազգինը այդպես է։ Եվ իհարկե մենք ունենք ձգտում, որ մեր հայացքը, մեր աչքերը լինեն ավելի գեղեցիկ, քան ուրիշներինը լինեն ավելի արտահայտիչ։ Ես կողմնակից եմ դա դիտելու որպես յուրահատկություն։ Եվ այն կարևոր հանգամանքը, որ մեր նախնիները նաև մենք մեր ինքնությունը եւ մեր ինքնագիտակցումը եւ մեր կերպարը պատկերացնում ենք գլորագանգության, ընդգծված քթի եւ աչքերի մեջ, միգուցե կարելի է բացատրել նաեւ այն հանգամանքը, որ առաջինը ինչ անցնում ենք մենք ոչ թե սրտով, ոչ թե ձեռքերով, ոչ թե վարքագծով, այլ աչքերով է։ Այսինքն այն ամենը, ինչ առաջին հերթին մտնում է մարդու հոգու մեջ, նրա կերպարի մեջ, դա գալիս է աչքերից եւ ոչ միայն իր, այլ դիմացինի աչքերից։ Աչերը դե ծով են առած եւ ուները դե իթու խմբեն, այդ քո պատկերը դու սոտախդ, իզ զարդին կարմիր տերևեն,
Այսպիսով հայի աչքեր հասկացությունը ոչ միայն ազգային անձնագիր է բնորոշում, այլ նաև լուրջ ներշնչանքի աղբյուր է հանդիսացել պոետների համար։ Թուխաչ գթուխունք ունիս, թուխ մազեր, կուլակը դիհոքիս, աչերը դու հանց ունիս, աչները ձախն խորով է, ունքերը դու հանց ունիս, որ Շիրազն է հիմնեկանը։ Լավ կլիներ, որ այդ թախծոտությունը մեր մոտ լինի ոչ թե մշտական երևույթ, այլ այն ժամանակ, երբ որ թախծոտությունը պետք է, երբ որ դա իրոք արտահայտում է այն իրականությունը, որ պետք է թախծոտ լինի։ Խոր են քո հուր աչքերը, հուրը իմ հուրն է այրում, սիրտս երգում է հրում, խոր են քո հուր աչքերը, հուր են քո սուր տեգերը, հուրդ վարված իմ հրում, խոր են քո հուր աչքերը, հուրդ իմ հուրն է այրում։